շատ սիրելի հետևորդներ, իմ շատ սիրելի բարեկամներ։ Շնորհակալ եմ, որ միացել եք իմ ալիքին, շնորհակալ եմ գեղեցիկ մեկնաբանությունների համար, շնորհակալ եմ, որ բաժանորդագրվում եք եւ իմ կողքին եք։ Այսօր պատրաստելու եմ կրեմ, որը հայերը շատ են սիրում, ինչպես նաեւ իտալացիները, նրանք էլ են շատ սիրում այս կրեմը։ Այնպիսի կրեմ է, որ բոլոր տեսակի տորթերին, պիրոգներին, խմորեղեններին կամ կաբլիտներին, նույնիսկ կարելի է պիսոչնի, ձեր սիրած պիսոչնի խմորի վրա օգտագործել, շատ համեղ է։ Նույնիսկ տորթեր զարդարելուց կարելի օգտագործել, կախված է թե ինչպես ենք պատրաստում։ Հիմա առաջին գործողությունը նախ։ Պետք է 1 ձու, մայիս մի անգամից կավելացնեմ, 100 գրամ շաքարավազ, շաքարավազի չափը դուք ընտրեք, ես 100 գրամ եմ ավելացնում, որովհետև ինձ այդքանը բավարարում է։ Եվ օգտագործելու ենք 250 գրամ կաթ, միլիլիտր կաթ։ Հիմա այդ կաթից ես շատ քիչ պարզապես կավելացնեմ, որպեսզի կարողանամ սկզնական խառնել։ Կաթը, ձուն և շաքարավազը մի քիչ խառնում ենք և ավելացնում ենք 1.5 ճաշի գտալ օսլա կամ 2 ճաշի գտալ ալյուր, եթե օսլա չունեք, կարող եք շատ հանգիստ ալյուրով պատրաստել։ Ես ինչու եմ միշտ օսլայով պատրաստում, նախ կրեմը գեղեցիկ փայլ է ունենում ու ավելի լավ է պատրաստում։ Շատերը բողոքում են, որ օսլայի համը իրենց դուր չի գալիս, ուրեմն հաջող օսլա չեք օգտագործում։ Ես օգտագործում եմ եգիպտացորենի օսլա, բայց կարելի օգտագործել նաև կարտոֆիլի օսլա, ոչ մի խնդիր չկա։ Հիմա սա է օսլա, դիմիջալոց ավելի դժվար է լուծվում հեղուկ մասայի մեջ, քան ալյուրը, պետք է լավ զգուշության խնամքով խառնենք։ Լավ խառնելուց հետո ավելացնում ենք մնացած կաթը ու անմիջապես գնում ենք գազոճախի մոտ, որպեսզի եփենք։ Դնում ենք գազոճախին, գազոճախը պետք է լինի, գազը, կրակը պետք է լինի շատ մարմանդ, բայց ստաբիլ, կայուն ու անընդհատ խառնում ենք, որպեսզի հատիկներ, գնդիկներ չառաջանան և լավ կրեմ ստանաք մի անգամից բարձր կրակի վրա, եթե շտապում եք չանեք, խորուրդ չեմ տալիս, տակը կվարի, հաջող կրեմ, գեղեցիկ հայուն կրեմ չեք ստանալու։ Տեսեք, արդեն պնդանում է, երբ որ սկսում է պնդանալ կրեմը, սիրելիներս պետք է կրակը ցածրացնենք ավելի ու եւս 2-ից 3 րոպե, գուցե շատ եմ ասում, դուք արդեն կողնորոշվեք։ Տեսեք, գեղեցիկ արդեն փայլուն, ինչ լավ կրեմ ենք ստացել։ Բերս ես հիմա կրակը կանջատեմ, բերում ենք այստեղ ու անմիջապես, տեսեք, այս գեղեցիկ փայլուն եփովի կրեմ, տեսեք ինչ լավ է ստացել ու ցույց տամ, որ հատակը մաքուր չի կպել բոլորովին, որովհետև խնամքով հանգիստ խառնել ենք։ Ավելացնում ենք մի անգամից 200 գրամ կարակ, մի վախեցեք մի անգամից ավելացնելուց, ինքը աստիճանաբար չէ, որ կրեմը տաք է, կփափկանա և կհալվի։ Ուղղակի պետք է խնամքով հիմա սա էլ խառնենք ու թողնենք, որպեսի հալվի, մենք ենք օգնում, որպեսի հալվի։ Վերջ, կրեմս կարելի ասել արդեն կիսով չափ պատրաստ է։ Հիմա ինչ ենք անելու սիրելիներս, տեղափոխում ենք մի անգամից ապակյա տարայի մեջ, այսպես, և թողնում ենք սառչի, դեռ աշխատանք ունենք անելու սառելուց հետո։ Երեսը գեղեցիկ ծածկեք կամ հենց այսպես էլ պահեք սենյակային ջերմաստիճանում անընդհատ խառնելով, որպեսզի երեսը կեղև չպատի, կամ էլ հենց երեսը գեղեցիկ ծածկեք ինչ-որ խոհանոցային թաղանթով, այդպես էլ է հարմար։ Դե ինչ, կհանդիպենք, երբ արդեն սառը կլինի։ Սիրելիներս, կրեմը արդեն լավ սառը վիճակում է, երբ որ համոզվում ենք, որ լավ սառել է, ավելացնում ենք վանիլի և սկսում ենք հարիչով հարել։ Ավելացնում ենք վանիլինը և հիմա հարիչով պետք է կրեմը հարենք այնքան, որ հարդ գեղեցիկ զանգված ստանանք։ Այսպես
սպիտակեց, փրփրեց, ծավալով գեղեցիկ, փայլուն կրեմ ստացանք սիրելիներս։ Ասեք, որ շատ հարմար կրեմ է, նաև էկլերների համար։ Ես սովորաբար, եթե սերուցքով կրեմ չեմ պատրաստում, ապա պատրաստում եմ այս կրեմը էկլերների համար։ Նույնիսկ հիմա կփորձենք, կտեսնենք, եթե ստացվում է տորթերի համար, որևէ ձև է կար։ Դե ինձ սիրելիներս, գեղեցիկ կրեմ, փափուկ, թեթև ու շատ համեղ կրեմ եմ, տեսեք, բավականին իր ձևը պահպանում է, կարելի օգտագործել նաև տորթերը գեղեցիկ զարդարելու համար։ Դե ինձ սիրելիներս, մեր կրեմը պատրաստ է, շնորհակալ եմ, որ այս անգամ է դիտեցիք, ես համոզված եմ, որ նաև օգտվեք իմ բաղադրատոմսից, իսկ ինձ մնում է ձեզ հաջողություն ասել և սպասենք հաջորդ տեսանյութին։